Мы находимся Մալիշկե։ Տիկինն ունե։ Եվ կապերը ոնց է։ Հիմա գնանք այդ սերը հասցնենք տեղ։ Կապի ստուգում, կապի ստուգում, բարև ձեզ, կապի ստուգում։ Չէ որ այսօր ձեր ծննդյան օրն է, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Կապ ենք ստուգում։ Ուր եք դուք։ Կապ եմ ես ստուգում։ Տիկին Նունեի ծննդյան օրն է եւ գնում ենք այն շնորհավորենք, ուրախացնենք նրան իր երեխաների, թոռների կողմից։ Կապերը գնում է գալիս է, չէ՞։ Ընկերներ, мы находимся Малишке. Да, Малишка это не только русский Малишка, а еще есть армянский село Малишка. Так что, ընկերներ, Մալիշկայում ենք հիմա։ Եվ կապերը ոնց է, կապի ստուգում, կապի ստուգում, կապի ստուգում, կապ ենք ստուգում, կապ եմ ես ստուգում։ Հիմա նորից ստուգենք, լավ, перезвонить։ Հա, հիմա այստեղ ենք։ Հիմա հասամ ես խաչմերուկը, կանգնամ այստեղ։ Էսի գնում է դպրոց։ Չէ, ո՞ր դպրոցը, ներքևի դպրոցը։ Ներքևի դպրոց, հա։ Չէ, չէ, Պեչինն է։ Բա։ Իրոք չեմ կարող տեղը բերեմ այդ։ Էս Կոստանյանների տան մոտ ենք մենք։ Կոստանյանների տան մոտ ենք հիմա, այնա, Կոստանյանից տունն է։ Կոստանյանների, որ Մալիշկայի սոկերն են սարքում։ Ա, մի րոպե, դուք չէ, դուք պետք է գնայիք դեպի գյուղի մեջ, գյուղի տակ, Հա։ գյուղի տակ։ Գյուղի տակով գնայիք դեպի Վայք տանող ճամփեն, բայց Վայք չի շնել, գնա երկու ճամփա է, մեկը Վայք է գնում, մեկը իջնում է դեպի մեր տուն։ Դուք ոչ խաչմերուկից եք իջել։ Մի րոպե, մի րոպե։ Հա, այսինքն բանը Գայշնիկ Մոսոյից տան մոտով։ Ահա, հա։ Բա տենց ասեք, դրանք մեզ ծանոթ մարդիկ են, որ ասեք միանգամից տեղ կբերենք։ Դե լավ, հիմա ես տեից չասար կեթամ կհասնեմ այնտեղ, խնդիր չի։ Հա, դες չասար ոնց եք, Մոսոյից տան մոտ կգնա։ Հա։ Հա, давайте։ Ընդ որ մասերն է տունը։ Հələ տան տեղը մի հատ այն դե տես Մոսոյից տան մոտից իջնում ենք։ Хотя նայեք, բանից էլ դուք ներքևի դպրոցի ճամփով էլ կարաք հետ գնալ։ Դե էդ եմ անում էլի հիմա։ Ահա, գնացեք, դե պրյամը գնում եք, հետո դեպի սա դարձանում եք, դες լավ բարձրանաք, ես կասեմ որ տունն է։ Դե հեսա հասնեմ ընդ զանգեմ ձեզ։ Ոնց որ դուք էլ ավտոբուսի մեջ եք։ Հա։ Դե հասնեմ ընդ զանգեմ ձեզ։ Իջնում եմ ես, լավ։ Հա, լավ, լավ։ Ընկերներ, այսօր Մալիշկան ոտից գլուխ չափում ենք։ Այո, եւ ինչն է կարևոր, որ Մալիշկայում ասֆալտապատ է եւ հարմար է մեքենա վարելու համար։ Բոլորովինս վերջերս Մալիշկայի ներքին ճանապարհները ամբողջովին ասֆալտապատվել են եւ մի հիանալի իրավիճակ ենք ստացել։ Հենց նոր անցանք Մակարենց տան մոտով, բարևեցինք Մակարին, այնուհետև խաչմերուկ, որից պետք է ուղիղ անցնել։ Ոչ աջ, ոչ ձախ, միայն ուղիղ։ Ուղիղ անցնենք, գնանք, տեսնենք ուր են գնում։ Սլանում է Մերսեդեսը, սահուն Մալիշկայի ճանապարհներով։ Մալիշկայի մեր սիրելի հետևորդներ, լայքեք, եթե չեք բաժանորդագրվել, բաժանորդագրվեք, որովհետև ես վերջերս քիչ եմ գալի Մալիշկա։ Մալիշկա, ինչ կա, ասեմ ինչ կա։ Հեսա Արսեն Կոստանյանի Մալիշկեցի երգը կդնենք, կլսեք, մինչև որ հասնենք Մալիշկեն, Մալիշկան ցուցադրիր, որ Մալիշկայի երգը միանա։ Արսեն Կոստանյանի Մալիշկեցին, Մալիշկեցուն պիտ հասնի երգը։ Այնքան ջերմություն կա այդ երգի մեջ, որ ես այդ երգը երկար լսելուց ուզում եմ դառնամ մալիշկեցի, բայց չեմ դառնում, որտեվ ես վերնաշենցի եմ։ Իսկ վերնաշենցի լինելը մի ուրիշ պատմություն է։ Գնացինք, բարև աղբերներ, մեր զինյալ եղբայրները եկել էին օտպուսկ, արձակուրդ, այո։ Բնականոն Մալիշկայի կյանքն է մեր կադրերում, ահա, որտեղ որ պայմանավորվել էինք, հասնում ենք այդտեղ, դրա համար ես հենց հիմա պահը բաց չեմ թողի, կզանգեմ։ Ես արդեն ձեր նշած տեղերն եմ հասնում։ Так, էսի որտեղ եք։ Էստեղից աջ ենք։ Մի րոպե, մի րոպե, շատ մի հետ։ Հետ գնամ։ Շատ եք, հա, շատ եք վարձացել։ Հետ եկեք, հետ եկեք, հետ են գալի։ Հետ եկեք, հեսա կասեմ։ Ես այդ տուն ընդհանրապես չեմ գնացել։ Չէ։ Հա, ափսոս, ափսոս, որ 6 տարիների ընթացքում մեկ անգամ ինձ չեք կանչել, դե լավ։ Մամաս շատ է նայում ձեր վիդեոները, ես էլ որոշեցի, որ Ճիշտ եք որոշել, ճիշտ եք որոշել։ Ստից աջ եմ անում։ Չէ, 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 дальше, да, չէ, չէ, չէ։ Едем дальше, да? Ну тогда едем, раз едем, едем. Ага, вот, смотрите, это ваша малышка. Հա, շատ սիրուն ա մեր մալիշկան։ Ա, մանավանդ էս։ Ձեր աջի վրի տունը, հենց երևում ա։ Էս? Էսի չէ հաջորդը, չէ, չէ։ Էս ջորի հետ է, էս 07-ի։ Հա, այդ որևէ Вот это дом, да? Էսի չէ, դրա դիմացի։ Էն? Այ էս։ Հա, էս։ Ա, էս տունն են, որ խորովածի ծուխ ալնում։ Հենց էս տունը։ Հենց այս տունը։ Մամայի անունն ասեք ինձ։ Նունե։ Նունե։ Բա ում կողմից։ Երեխեքի։ Բոլոր երեխեքի։ Բոլոր երեխաների թոռների կողմից։ Okay, okay. Thank you. Մերսի շատ։ Thank you, thank you. Hey guys, come here. Տիկին Նունեի ծննդյան օրն է եւ մենք հիմա գնում ենք շնորհավորենք, ուրախացնենք նրան իր երեխաների, թոռների կողմից։ Նրան շատ են սիրում, նա շատ սիրված մայրիկ ու տատիկ է, դրա համար այստեղ գրել ենք սիրելի մայրիկին, մենք քեզ շատ ենք սիրում։ Հիմա գնանք այդ սերը հասցնենք տեղ։ Գնանք վստահ։ Տիկին Նունե։ Ինչ ես կարծում, երկրորդ հարկ թե առաջին։ Արի առաջին սկսենք։ Տիկին Նունե։ Տիկին Նունե։ Ինձ թվում է վերևի հարկ։ Վերևից ձեներ ա գալի։ Վերևում ձայներ են լսվում եւ մեր գործը երբեմն նման է ռազվեդկայի հետախուզության։ Տիկին Նունե։ Բարև ձեզ։ Ո՞ւր եք դուք։ Չէ՞ որ այսօր ձեր ծննդյան օրն է, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնը։ Շնորհավորում ենք ձեր ծննդյան օրը։ Մենք գիտենք, որ դուք հետևում եք մեզ, դրա համար մեզ ասել են, որ գանք ձեր ծնունդը շնորհավորենք, ուրախացնենք, այսպես ժպիտներ պարգևենք։ Ժպտացեք ինչքան կարող եք շատ, որովհետև հենց տորթի վրա էլ տես մի բան են գրել։ Առողջ լինեք, լավ լինեք։ Ես ժպտացող եմ։ Արցունքներն աչքերից սրբել։ Գիտեք ով ա շատ սիրում։ Երեխաներս բոլորը դրսում են, չգիտեմ։ Երեխաներն են, թոռները, բոլորը ձեզ շատ-շատ սիրում են, եկել ենք սենց լավ վիտամիններ տանք, մեծ ախպեր, հարգանքներս, մենք իրար հետ մի հատ գործողություն անենք։ Հա, էլ իրար հետ։ Տվեմ քեզի, նվիրես։ Ուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես, թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարող։ Հետո չէ հիմա, որ երեխաները սերը զգան, պապայի, մամայի, դավայ, գրկի, գրկի։ Արի, չի անի, համար շատ է։ 40 տարի մետեղի չի պաչի։ Սովետի վախտ էլ չես պաչե։ Դե նա դի մտյալ մտ թեթև սենց, այս էս, Չի պաչի։ Չէ, լավ, հա, դե ձեզ լավ որ։ Ոտներս խերով ձեր օջախ, չէ, մենք հեռանում ենք հեռու տեղեր, այսօր շատ հեռու տեղեր պետք է գնանք, ձեզ լավ որ, բարձր տրամադրություն։ Խնդրեմ, ահա ընկերներ, երբեմն իմ ուզած պաչը ես չեմ տենում, բայց այդ պաչը զգում եմ նրանց աչքերի մեջ, երբ որ գնում ես անցյալ, տեսնում ես, թե ինչքան շատ են իրար սիրել, ուղղակի այնքան են սիրել, հիմա էլ պաչելու, այդ սաղ պաչելու բաները են ջահել վախտ են արել, որ մեծացել են էլ պաչելու պահերը էլ չկա, որտեվ ջահել վախտ շատ են իրար սիրել։ Կամ էլ կամերան ա սա մեղավոր, սա Վարդանն ա մեղավոր։ Նկարում ա, ամոթ են անում։ Ամեն դեպքում սերը շատ ընկերներ։ Եվ ձեզ ասեմ, որ հիմա գտնվում ենք Վայոց ձորի Մալիշկա գյուղում, հետո գտնվելու ենք Վայոց ձորի Հորս գյուղում, հետո գտնվելու ենք Կոտայքի մարզի Գառնիում, հետո գնալու ենք Արմավիրի մարզը, չէ, Արագածոտնի մարզի Աշտարակում։ Բա, ընկերներ, այսօր круговоротный день։ Так что лайкайте, коммент ու տարածում ենք։ Տարածեք ընկերներ, մեզ պետք են լիքը բաժանորդներ YouTube ալիքում, որպեսզի առաջ գնանք միասին, լավ գործեր անենք։ Մեր կարգախոսն է. ինչ ուզում ես արա, մենակ լավ արա։ Գնացինք։ Կարոտի անմար գիշեր, ծարավ եմ ջուր։